Double 7. Kez Hasanali, Du Hasanali. Եվ այսօր գումս կապի շրջանակներում մեզ հյուր է ՊԱՄ ընկերությունը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի երեկո։ Նախ շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար։ ՊԱՄ Family ավելի շուտ։ Այո, ՊԱՄ Family։ Մեծ սիրով կներկայացնեմ մեր գործունեության մասին։ Մեր ընկերությունը արդեն 15 տարի եւ ավելի է, ինչ զբաղվում է Չինաստանից Հայաստան բեռների փոխադրմամբ։ Չինաստանի 4 խոշոր քաղաքներում ունենք մեր պահեստները, իրականացնում ենք մեծականակ եւ փոստային առաքումներ։ Այս 15 տարիների ընթացքում իրականացնում ենք միայն մեծականակ բեռների առաքումները, իսկ վերջին տարիներին սկսել ենք նաեւ փոստային առաքումներով զբաղվել։ Ես պետք է խնդրեմ, որպեսզի դուք մեզ ներկայացնեք փոստային եւ մեծականակ բեռնափոխադրումների տարբերությունները։ Փորձեմ հնարավորինս հակիրճ ներկայացնել մեր մեծականակի մասով, որը իրենից ներկայացնում է ամբողջական կոնտեյներային առաքումներ, շինարարական եւ գյուղատնտեսական տեխնիկայի առաքումներ, ինչպես նաեւ իրավաբանական անձանց համար հավաքական բեռների փոխադրումներ դեպի Հայաստան, օթային, ծովային կամ ցամաքային տարբերակներով։ Ինչպես նաև մենք ունենք հավելյալ ծառայություն, որը հնարավորություն է տալիս գտնվելով Հայաստանում մեծականակ առևտուր կատարել Չինաստանից, այսինքն ՊԱՄ-ը կապ է ստեղծում հաճախորդի եւ վաճառողի միջեւ։ Այդ ամբողջ գործընթացը մենք վերահսկում ենք եւ աջակցում ենք պայմանագրերի կնքման հարցում։ Շատ կարևոր ֆունկցիա է կատարում միջնորդի այս դեպքում, այսինքն օրինակ եթե ես ուզում եմ խանութ բացեմ կամ ինչ-որ գործունեություն ծավալեմ, որի համար ինձ ապրանք է պետք գնել Չինաստանից, ես մտնում եմ ինչ-որ կայքերով նայում եմ, բայց ես չգիտեմ գործարանից եմ պատվիրում, խափում են ինձ, դուք այդ ամենը տեղում վերահսկում եք, ես դիմում եմ ձեզ։ Այո, այո, մենք ամեն ինչ վերահսկում ենք։ Եվ արդեն ես շատ վստահ առանց Չինաստան գնալու ձեր միջոցով ստանում եմ իմ բեռը։ Իսկ ժամկետների մասով կարող ենք խոսել։ Մեր միջին ժամկետներն են ծովային առաքման համար 55-ից 65 աշխատանքային օր, իսկ օթային առաքումների համար 7-ից 10 աշխատանքային օր։ Լավ, իսկ փոստայինի մասով ինչ կասեք։ Փոստային առաքումները իրենից ներկայացնում են Չինաստանի on-line հարթակներից կամ marketplace-ներից գնումները։ Մենք հնարավորություն ենք ընձեռնում հաճախորդին կատարել on-line գնումներ Չինաստանից, իսկ մենք հնարավորինս սեղմ եւ ամենամաչելի տարբերակով առաքում ենք դրանք դեպի Հայաստան։ Դեպի Հայաստան եւ արդեն կապ չունի մարդը որտեղ է բնակվում, օրինակ չի դեմ Մարալիկում է բնակվում։ Թող ամենահեռուն լինի, մենք հնարավորություն ենք ընձեռնում մեր մարզի բնակիչներին անվճար առաքում դեպի տուն ծառայությունը, որպեսի on-line գնումները մարզի բնակիչների համար ավելի հասանելի լինեն։ Հասկացա, իսկ որքանից է սկսվում փոխադրման գումարը ձեզ մոտ։ Մեզ մոտ փոստային առաքումների փոխադրման արժեքները սկսվում են ընդամենը 88 դրամից։ 88 դրամից։ Մեզ մոտ ընդամենը 88 դրամից են սկսվում։ Այսինքն եթե ես հիմա օրինակ հեռախոսի պատյան պատվիրեմ Չինաստանից, հա, ինչքան կլինի։ Մենք առաքումը կիրականացնենք 88 դրամով։ Այսինքն եթե 300 դրամ է, կդառնա 388։ Այո, դա ծովային առաքման դեպքում, օթային առաքման դեպքում նույնպես շուկայում ամենամաչելին ենք, ընդամենը 588 դրամ է։ 588, դե 88-ը շատ է ժանա։ Շատ։ Ջրիգինը։ Մենք իդեպ բերել ենք ձեր պատվերները, որոնք դուք մեզնից պատվիրել էիք։ Ես երկու հատ ջինս էի պատվիրել ինձ ու Մաշայի համար։ Հա, ջինս եմ պատվիրել, անակնկալ եմ քեզ արել, Մաշա ջան։ Վաո։ Ես քո ռազմերը չգիտեմ։ Սա իմն է։ Այս մեր ջինսերն է։ Շնորհակալություն հայտնի։ Բայց շատ շնորհակալ եմ։ Որտեղից գիտես իմ ռազմերը, տենում եմ։ Չափել ես։ Չէ, կարիք չկա։ Չի հասնի, որ չափը։ Փորձիր։ Չեմ ուզում։ Դրան ցակոնը վերն է։ Շնորհակալություն շատ ՊԱՄ Family բեռնափոխադրումների ընկերություններ այսօր Women's Club-ի հյուրը։ Շատ շնորհակալություն ձեզ։ Հավելվածն էլ ասեք, ո՞նց ներբեռնեն։ Այժմ մենակ Play Market-ում գրելով pam.am շուտով նաև հասանելի կլինի App Store-ում։ Իսկ կապ ո՞նց են ձեզ հետ հաստատում, բացի հավելվածը։ Հարցերի դեպքում մեզ կարող են գրել մեր Facebook-յան կամ Instagram-յան էջերին կամ զանգահարելով 012 818 818 հեռախոսահամարին։ Վերջ, այսքանը։ Հեռախոսահամարը, սոցիալական կայքերը հիմա կգրվեն էկրանի ներքևի մասում։ Սիրելի բարեկամներ, այնպես որ շտապեք դեպի ՊԱՄ Family. Շնորհակալություն։
սերուցկային կարակով, իտալական շոկոլադով պատրաստված էսկիմո պահպահակ Ատ Մարտինա։ Սերուցկային կարակով, խրխրտան վաֆլեկոնով եւ հյութեղ ելակի օշարակով պատրաստված պահպահակ Ատ Մարտինա։ Սերուցկային կարակով, իտալական թխվածքաբլիթով պատրաստված սենդվիչ Ատ Մարտինա։ Ատ Մարտինա, համին դիմակայելն անհնար է։ Это тебе. Շնորհակալ եմ։ Իտալական Մինոցի, Ջանֆրանկո Ֆերե, Կալիգարիս, Նատուցի եւ այլ հանրաճանաչ բրենդների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում 30 տարի շարունակ հանդիսանում է մեկ կահույքի սրահը։ Իսկ գարնանային ամիսներին մեկ կահույքի խանութ սրահում կգործի մինչև 40% զեղչ։ Մեկ կահույքի սրահ երջանկությունը ստեղծվում է տանը։ Piazza Italia հանրաճանաչ իտալական բրենդն առաջարկում է նորաձև, որակյալ եւ հասանելի գներով հագուստ ընտանիքի բոլոր անդամների համար։ Piazza Italia, Dalma Garden Mall, առաջին հարկ։ Չարենց, դու որպես տղամարդ արել ես քո կյանքի 3 կարևոր բաները. ծարտենկել, երեխա ունենալ, տուն կառուցել։ Դե Մաշա ջան, երեխա արդեն ունեմ, մյուսներն էլ արջևում են։ Դե դու գնա ծարտենկի, Argo Realty-ն էլ քո տունը կկառուցի։ Argo Realty ընկերությունն ավելի քան 15000 գործարք է իրականացրել, որից 6000-ն արդեն բնակարանամուտ է տոնել։ Այցելեք Argo-ի գրասենյակ Կոմիտաս 19-1 եւ ամրագրեք ձեր բնակարանը։ Argo Realty, ձեր վստահության չափանիշը։ Չայկովը հանդես է գալիս հանրաճանաչ Կրոկո բրենդի թարմ եւ խրխրթան կրեկերների լայն տեսականիով, որոնք կարող եք գտնել Հայաստանի բոլոր վաճառակետերում, ինչպես նաեւ Չայկով խանութների ցանցում։ Կրոկո, վայելք, որից անհնար է հրաժարվել։ Անհնար է։ Boom Best Energetic եւ Boom Premium դասի էներգետիկ ըմպելիքները միշտ էներգիայով լիցքավորված լինելու եւ ամեն ինչ հասցնելու լավագույն միջոցն են։ Ընտրիր Boom, ընտրիր արագությունը։ Молодец։ Գյումրի գարեջուրը այս տարի հանդես է գալիս մի շարք նորույթներով, նոր փաթեթավորմամբ, 250 մլլիտրանոց տարաներով, հագեցած հարուստ համով անուշաբույր Գյումրի Gold։ Գյումրի Gold-ով ձեր երեկոները եւ ընկերական հանդիպումներն էլ ավելի մտերմիկ կդառնան։ Նայեմ, որն ամենաշատը։ Համեղ խմորեղենից հրաժարվելը շատ դժվար է։ Դուք չեք կարողանա հրաժարվել MG Sweet խմորեղեններից, քանի որ դրանք այնքան համեղ են եւ այնքան հաճույք են պատճառում, որ իսկական թուլություն են դառնում յուրաքանչյուր գուրմանի համար։ MG Sweet-ի թարմ ու անսահման համեղ խմորեղենները ստեղծվում են սիրով եւ հոգատարությամբ։ MG Sweet խմորեղեններն ու տորթերը կարող եք ձեռք բերել MG սուպերմարկետներում, Eclair։ Sushi Zen 24/7 շատ արագ առաքում, top փաթեթավորում եւ մատուցում։ Թարմություն եւ համային զգացումներ, մշտապես բարձր որակ, նմանը չունեցող մենյու եւ իհարկե սեր ու կատարելություն ամեն կտորում։ Պատվերներ կարող եք կատարել online, Instagram-ով եւ Facebook-ով կամ զանգահարելով 093 03 24 54 համարին կամ մոտենալ Մխիթար հերացու 4 կոտորակ 1։ Sushi Zen, այստեղ կասեր։ Բացահայտեք ներփաճաշակ բույրերի աշխարհը lifestyle parfumery-ի միջոցով։ Այստեղ դուք կգտնեք ոչ միայն օծանելիքներ, այլ պարֆյումերիայի արվեստի իրական գլուխ գործոցներ, ստեղծված համաշխարային առաջատար բրենդների կողմից։ Խանութի խորհրդատուները կօգնեն ձեզ ընտրել կատարյալ բույր, որն արտացոլում է ձեր անհատականությունը։ Lifestyle parfum-ում գործում է նաև ապարիկ վաճառք։ Հասցեն Մաշտոցի 40, հեռախոս 041 500 700։ Հատակի մակրությունը կարող եք վստահել բազմաֆունկցիոնալ փոշեկուլներին։ Օսելու մարկան 4 եւ խոնավ մակրման համար նախատեսված լարով եւ անլար մոդելներ, որոնք կառավարելի են նաեւ սմարթֆոնով։ Այսօր հասանք չալենջ, նույնիսկ փոշեկուլը կարելի է կառավարել սմարթֆոնով։ Իհարկե, Մաշա, ասեմ ավելին, կարող ես կառավարել նույնիսկ տանից դուրս գտնվելիս։ Պարզապես սմարթֆոնով հանձնարարում ես ռոբոտ փոշեկուլին եւ նա անցնում է գործի։ Գործում է կանխիկ եւ ապարիկ վաճառք, իսկ ապարիկի դեպքում իհարկե առաջին 8 ամիսը 100% է։